Պարոն Սարգսյան, սովորաբար նման գործողություններին այսքան երկար է տևում, փաստաբանի ներս թողելը, թե Սովորաբար գալուն պես պետք է միանգամից քննիչից ճշտում անեն, թույլատրեն։ Հիմա չգիտեմ, ինչ տեխնիկական հարցեր ունեն, տարբեր աստիճաններով են ոնց որ զեկուցում, տարբեր ուղղություններով են քննարկում։ Անիմաստ է այս ամեն ինչը, բայց դե մա սպասենք, տենց այլ բան էս պահին հատուկ չկա անել, էլի կարծում եմ։ Իսկ խուզարկությունները եւ գործողությունները պարտադիր է այսպես դիմակավորված եւ զինված անձանցով իրականացնելը։ Բացարձակ պարտադիր չի եւ ընդհանրապես պետք է չլինի էլ։ Դա այսպիսի գործողություններ արվում են առանձնապես ծանր ինչ որ հանցագործությունները, որտեղ որ իրականում, ասենք, չգիտեմ, զինված հանցագործների հետ կապված եւ այլն։ Այստեղ ակնհայտ է, որ նման որևէ հարց չկա, բայց մեր երկրում սա արդեն պրակտիկա է դարձել, երբ որ ուզում են շոուն ապահովեն, այս տեսարանները միշտ լինում են։ Ձեզ այս պահին էլ որևէ տեղեկություն հայտնի չէ, թե ինչ գործի շրջանակներում է գործողություններ կատարվում։ Մանրամասներին անդրադառնամ, քանի դեռ խուզարկության որոշմանը չեմ ծանոթացել։